Գորշի Սամուծած համետի ծլիս դեմնիլի կալի մեխութե Սարդուլի դան դադաղթը շամտխովար կոմբինատիս դասախլմիս տերիտորի եզ է դեմնիլ է բիտ կոմպարտուրատ չասախլմուլ ադրիլզը մողթը։ Սամուծած համետի ծլիս լիլի Արդայից հալա դեմնելիր, ամալից կախտատ գուլի թաղատն բոպի, դա դղես միս մադամ ներվիլովիս նիադակս է մոյկլա թաղի, կատ մողտա մեղթի սարտորը, ձմիս կարդացոլեմիս ներվիլովիս կամ։